Լեռնային Ղարաբաղի հարցով զիջումների կամ փոխզիջումների մասին հայտարարությունները արտաքին գործերի փոխնախարարը պարտվողական տրամադրության հետևանք է համարում։ Որովհետև առ այսօր ես Բաքվից չեմ լսել որևէ հայտարարություն զիջման մասին։ Այ երբ որ Բաքուն խոսի զիջումների մասին, այն ժամանակ կարելի է խոսել փոխզիջումների մասին, քանի դեռ այնտեղ չեն խոսում։ Ինքնին նույնիսկ այդպիսի հարցեր բարձրացնելը կարծում եմ կորեկտ չի։ Հայաստանի եւ Արցախի իշխանությունների հայտարարությունները նրա պնդմամբ այլ ենթատեքստ ունեն։ Այլ բան, որ բանակցային գործընթացի մասին խոսելիս հայկական կողմերը ասում են, հա, փոխզիջումների պատրաստ ենք, ընդհանուր, բայց քանի որևէ հայտարարություն չկա Ադրբեջանի կողմից, ավելին, քանի դեռ այնտեղից ավելի է կոշտանում դիրքերը, ապա հայկական կողմերին խոսել ինչ փոխզիջումների մասին ինձ թվում է անիմաստ է։ Երբ գործը հասնի փոխզիջումներին, ի՞նչ է զիջելու Հայաստանը։ Ես չեմ հասկանում, դուք հաճույք եք ստանում զիջումներից խոսալուց, ինչու Ադրբեջանում ես չեմ լսել որևէ մի անգամ որևէ լրագրող հարցը Բաքվին։ Իսկ դուք ինչ զիջման եք պատրաստ։ Փոխարտ գործնախարարը ոչ հերքեց, ոչ էլ հաստատեց, որ սպասվում է նոր Եռակողմ Սարգսյան-Պուտին-Ալիև հանդիպում։ Միայն վստահեցրեց, որ հայկական կողմը երբեք չի խուսափում նման հանդիպումներից, եթե դրանցով կարելի է հասնել որևէ արդյունքի։